Պարտքով գումարստացած անձը իրավունքունի վիճարկյալ կնքված պայմանագիրը, եթե ապացուցում է, որ ինքը պարտքով գումար տված անձից իրականում դրամ չի ստացել կամ ստացել է պայմանագրում նշվածից ավելի պակաս քանակով։ Ընդ որում անհրաժեշտ է նկատի ունենալ, որ վկաների ցուցմունքներով թվարկված հիմքերով պայմանագրի վիճարկում չի թույլատրվում։ Այդ կանոնից բացառություն է նախատեսվում այն դեպքերում, երբ պայմանագիրը կնքվել է խաբեության, բռնության, սպառնալիքի, պարտք ստացած անձի ներկայացուցիչի և պարտք տված անձի չարամիտ համաձայնությամբ կամ այլ ծանր հանգամանքների բերումը։ Միևնույն ժամանակ նշենք, որ թե պայմանագրի թվարկված հիմքերով վիճարկելիս պարզվում է, որ պարտք ստացած անձը դրամ իրականում չի ստացել պարտք տված անձից, ապա պայմանագիրը համարվում է չկնքված։ Իսկ եթե դրամը որպես պարտ ստացվել է պայմանագրում նշված քանակից ավելի պակաս քանակով, ապա պայմանագիրը կնքված է համարում ստացված քանակի գումարի չափով։